Նշենք, որ քաղաքապետարանի աշխատակիցները Հյուսիսային պողոտա են եկել բեռնատարով, որով նաև փորձելու են տեղափոխել էկրանները։ Նշենք, որ այստեղ նաև կարմիր բերետավորներ են, ոստիկանության աշխատակիցներ են։ Խնդրեմ, կարող եք ցուցադրել, թե ինչ է կատարվում այստեղ, բանակցությունները շարունակվում են։ Փաստաթուղթ չեն ներկայացրել։ Առանց փաստաթուղթ ներկայացնելու ներխուժել են մասնավոր տարածք, սեփական տարածք, գույքը առգրավել են։ Հիմա հաղորդում ենք ուզում ներկայացնենք ոստիկանության, չեն ընդունում։ Իսկ դուք ներկայացրեցիք փաստաթղթեր, որ դա մասնավոր տարածք։ Իհարկե, մեր սեփականության վկայականը ի ցույց է դրված, որ սա մեր սեփական տարածքն է, գծագիրն էլ հետ ենք ցույց տվել։ Սա մուտքերն են, մեր սեփական մուտքերը։ Մեր սեփական մուտքերից մեր սեփական գույքը առգրավում են առանց որևէ փաստաթղթի։ Այսինքն փաստաթուղթ չեն ներկայացնում, ինչի հիման վրա են առգրավում մեր էկրանները։ Այս պահին քանի էկրան է առգրաված։ Դեռ թիվը չեմ կարող հստակ ասել, հետո կհաշվարկենք, կներկայացնենք անպայման։ Պիտի գաք ասեք ձեր սեփական տարածքն է, չէ՞։ Նշենք, որ Հանքաշար ՍՊ իրավաբան փաստաբան Մերի Գևորգյանն ասաց, որ ոստիկանություն են կանչել, որպեսզի հաղորդում ներկայացնեն, որ ներխուժել են իրենց սեփական տարածք, առգրավել են էկրանները, սակայն ոստիկանությունը նրանցից հաղորդում չի վերցնում։ Այս պահին, ներողություն, կհիշեցնեք, քանի էկրան ունեք այստեղ։ 20 էկրան, դե երկուսն են ապամոնտաժել։ Որ տեղադրված են մեր սեփական տարածքում, մեր սեփական մուտքերին, սեփականության վկայականներ ներկայացրել են կից կադաստրի գծագրի հետ միաժամանակ։ Իսկ իրենք որևէ փաստաթուղթ չեն ներկայացրել, ինչ հիմքով են առգրավում։ Որևէ փաստաթուղթ չներկայացվեց, դուք էլ ականատես եղաք, որ առավոտվանից ստեղ են, որևէ հիմնավոր փաստաթուղթ չեն ներկայացնում։ Ի վերջո, այս գործողությունները ինչպես եք որակում։ Ապօրինություն։ Մեկ բառով ապօրինություն։ Իսկ ոստիկանության աշխատակիցը ինչ պատճառաբանեց, ինչու չեն Մեր մյուս փաստաբանները ահազանգել են ոստիկանություն, որ սեփական տարածք են մուտք գործել, տվյալ վարչությունից պատասխանել են, որ մոտեցեք անուն ազգանունով տվյալ անձնավորությանը։ Փաստաբանները մոտեցել են, որպեսզի ներկայացնեն իրենց ասվածը, որ հաղորդում ներկայացնենք, հաղորդումը վերցրեք, իրենք հիմա չեն վերցնում։ Մենք տարածք կմոտենանք, տարածքում կտանք հաղորդումը, որևէ խնդիր չեմ տեսնում։ Անվտանգության։